Սիրանագույն, կարմիր եւ կապույտ։ Կամ հակառակը՝ կապույտ, կարմիր, սիրանագույն։ Այս աղջիկը ցանկանում է հիշել Հայաստանի պետական դրոշի գույների հերթականությունը։ Այսօր Հայաստանի պետական խորհրդանիշների օրվան նվիրված ԱՄԵԿ Plus-ի հարցման ժամանակ, իդեպ հարցվածներից ոչ ոք չի հիշում, թե ինչ օր է այսօրը։ Կարմիրը եւ արյան արցունքով ձերբերած կապույտ երկինք, խաղաղություն ու սիրանագույնն էլ աշխատանքի նշանը։ Հիմնը կարելի է ավելի լավը, ունեք Ռուսաստանից ավելի շատ է դուր գալիս։ Դրոշը լավ է, սիրում եմ։ Եթե Կոմիտասի Հայաստանը լիներ, շատ ավելի ցանկալի կլիներ հիմնը։ Քննարկում պետական խորհրդանիշների շուրջ թեմայով կենացնում մշակութային հասարակական կազմակերպությունում այսօր կլոր սեղան է կազմակերպել Սարդարապատ շարժման նախաձեռնող խումբը։ Հասկանանք, թե մեր նախնիները այդ խորհրդանիշները, որը ստեղծել են ժամանակի, շատ շուտ, որի պատկերն եք տեսնում կամ լսում եք, ինչի են հենց դա ստեղծել։ Սարդարապատ շարժման նախաձեռնող խմբի անդամ Լալա Մնեյանի կարծիքով մենք այնքան ենք հեռանում հայոց մշակույթից լեզվից, որ անգամ մոռանում ենք, թե ինչ գույն է ծիրանագույնը։ Ծիրանի գույնը դա ոչ թե նարնջագույնն է կամ ոմանց կարծիքով ոսկեգույնը, այլ մանուշակագույնը։ Քննարկման կազմակերպիչ Արթուր Շահնազարյան առաջարկում է հիմնի իր տարբերակը Դանիել Վարուժանի բառերով եւ Մովսես Խորենացու երաժշտությամբ, որ 1991 թվականի մայիսի 28-ին հնչել է Երևանի հրապարակում։ Արևելյան կողն աշխարհի խաղաղություն թողլա։ Մանե Պապյան, Հովսեփ Հովսեփյան, ԱԻՏՎ։